Այլ թեկնածուների քննարկում եղել է վարչության կազմում, որը որ Խաղաղացիական պայմանագրի կուսակցության ղեկավար մարմինն է եւ որը որ ձևավորել է նաեւ ազգային ժողովի մեր ցուցակը եւ այդ քննարկումների ավարտին կոնսենսուսով վերվել են այն թեկնածուները, որը որ այսօր ներկայացվեց այստեղ այս դարիճում։ Այստեղ Ստեղ այո, միաձայն են ընդունվել, եղել է կարծեմ, եթե չեմ սխալվում, 1 ձեռնպա։ Պարոն Սիմոնյան, երբ մինչ այս նիստը տեղեկություններ արդեն տարածվեցին, որ օրինակ խմբակցության ղեկավարը լինելու Լիլիթ Մակունցը, նաև այդ տեղեկությունների համաձայն խմբակցությունում, այսինքն դաշինքում այդքան էլ լավ չեր ընդունվել Մակունցի թեկնածությունը, պատճառաբանությամբ որ գուցե նա չկարողանա 88% բաղկացած պատգամավորել։ Դա չի համապատասխանում իրականությանը։ Իսկ ինչու հենց Լիլիթ Մակունցի վրա թեկնածու։ Շատ տարբեր թեկնածուներ են քննարկվել եւ կանգ են առել, միասնական որոշում է կայացվել, որ Լիլիթ Մակունցի թեկնածությունը շատ ամենաճիշտ եւ ամենաընդունելի թեկնածություն։ Իսկ հատուկ պատճառ չկա դրա համար։ Բոլոր կողմ են եղել։ Բոլոր թեկնածուները բերվել են այստեղ վարչության միաձայն քվեարկության հետևանքով, այսինքն թե ազգային ժողովի նախագահի փոխնախագաների խմբակցության ղեկավարի մեր քննարկումները շարունակվել են այնքան ժամանակ, մինչև մենք չենք ունեցել կոնսենսուս այս հարցերի շուրջ։ Որպես ազգային ժողովի խոսնակի թեկնածություն առաջադրվել է Արարատ Միրզոյանի թեկնածությունը, որպես փոխխոսնակների թեկնածություններ առաջադրվել են Ալեն Սիմոնյանի իմ Եվ Լենա Նազարյանի թեկնածությունները խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը առաջարկվել իսկ քարտուղար Հակոբ Սիմիցան։ Այժմ առաջին նիստը երբ կկայանա։ Այո, իհարկե, այժմ առաջին նիստը կկայանա այն ժամանակ, երբ որ կորոշի կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Հանձնաժողովների նախագահները անունը։ Անունը չէ, ես ձեզ արդեն մի անգամ պատասխանեցի։ Բայց դուք քննարկեք որոշել։ Ինչ է կներեք։ Հանձնաժողովների, այո, մենք քննարկենք նույն տրամաբանության մեջ, այո, նույն տրամաբանության մեջ, չէ, գիտեք ինչ, անկեղծասած չեմ կարող հիշել ամբողջը, դրա համար չեմ հրապարակում, ես չի որ գախնիկ։ Մեկ ճշգրտ գրտում, եթե կարելի է պարոն Սիմոնյան, այսինքն դեռևս հստակեցված չէ ազգային ժողովում հանձնաժողովների թիվը կավելացվի թե ոչ։ Տեսեք, կա այս պայդրությամբ 10 հանձնաժողով որոշվել է, որ մենք առաջարկենք 10 անձ, կարծում ենք, որ դա ամենաօպտիմալ եւ ամենաճիշտ տարբերակն է։ Համանդրությունը ցույց է տալիս, համանդրությունը թույլ է տալիս մինչեւ 12 հանձնաժողով ունենալ ազգային ժողով։ Այս պայմանությամբ մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը 10 հանձնաժողովը լիովին բավարար է, որպեսզի ազգային ժողովում հարցերը քննարկվեն եւ օրենսդրական լուծումներ ստանան։ Եվ պարոն Սիմոնյան, քանի որ դուք եթերում եք ու եթերում գնում այս ճեպազրույցը, խնդրում եմ եկ անգամ եւս ասեք, հիմա քաղաքական որոշում կա, ովքեր են գնալու խորհրդարան, ովքեր են մնալու գործադիրում։ Տեսեք, գործադիրի հարցը դեռ որոշված չէ։ Այսինքն մարսպետներ ներկա են այստեղ, նաև մարսպետներ ներկա են կառավարության այլ անդամներ, որոնք միգուցե շարունակեն եւ միգուցե ակնհայտ է մի բան, որ նշված անունները արդեն իսկ չեն լինի գործադիրում։ Իմ քայլ խմբակցության կազմը դեռ չեն կարող ասել, որ պատրաստ է։ 90%-ով պարզ է, բայց ասենք 1-2 բացառություն կարող է լինել, ինչ-որ փոփոխություն տեղի ունենալ, դա նորմալ է, որովհետեւ դեռ ժամանակ կա։ Ես եմ շնորհակալ, տեսո։ Մենք շարունակում ենք մեր աշխատանքները Մարիոթ հյուրանոցի հարևանությամբ։ Այստեղ իմ քայլը դաշինքը նիստ էր հրավիրել, որը քիչ առաջ ավարտվեց։ Իմ քայլը դաշինքի թեկնածու պատգամավոր Ալեմ Սիմոնյանը
Քիչ առաջ լրագրողների հետ զրույցում հայտնեց, որ նրանք որոշել են այս նիստում առաջադրել են թեկնածուներ ազգային ժողովի նախագահի եւ ազգային ժողովի փոխոսնակների պաշտոններում, ինչպես նաեւ խմբակցության ղեկավարի պաշտոնում։ Նա ասաց, որ ազգային ժողովի նախագահի պաշտոնում առաջադրվել է առաջին փոխվարչապետ Արարատ Միրզոյանի թեկնածությունը, փոխոսնակների պաշտոնում առաջադրվել է Լենա Նազարյանի եւ Ալեն Սիմոնյանի թեկնածությունները։ Իսկ ազգային ժողովում իմ քայլի խմբակցության ղեկավարի պաշտոնում առաջադրվել է մշակույթի նախարարի պաշտոնակատար Լիլիթ Մակունցի թեկնածությունը։ Ալեն Սիմոնյանը հայտնեց, որ 10 հանձնաժողովի ղեկավարը ևս կլինեն իմ քայլը Դաշինքից։ Դեռևս քաղաքական որոշում չկա վերջնական, թե գործադիրից, կառավարությունից ովքեր են վերցնելու մանդատները եւ ովքեր են ինքնաբացարք հայտնելու։ Այս կապակցությամբ Ալեն Սիմոնյանն ասաց, որ կարող ենք ասել 90%-ով է իմ քայլը խմբակցության կազմը պատրաստ։ Շարունակվելու են քննարկումները, նա չհայտնեց, թե ովքեր են օրինակ ազգային ժողովի հանձնաժողովների ղեկավարների պաշտոնում առաջադրված թեկնածուները։ Այս ինչպես ասացի, արդեն իմ քայլը Դաշինքի նիստը ավարտվել է, սա ընտրություններից հետո առաջին նիստն էր, որին մասնակցում էր վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, ինչպես նաև իմ քայլը Դաշինքի թեկնածուները, կառավարության անդամներն էին նաև այստեղ։ Նիստն արդեն ավարտվել է, քիչ առաջ մեզ հետ զրույցում, լրագրողների հետ զրույցում իմ քայլը Դաշինքի պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանը հայտնեց, որ հնարավոր է առաջին նիստը տեղի ունենա հունվարի 14-ին։ Այս պահին թերևս այսքանը, մենք այստեղ դեռ սպասում ենք պատգամավորներին, կառավարության անդամներին, որոնց մի մասը դեռ դուրս չի եկել նիստի սրահից։
Կացանք, որ արդեն Ալեն Սիմոնյանը ասաց, որ ձեր թեկնածությունն է քննարկվել ազգային ժողովում, Միքայել Խմբակցյան ղեկավարի պաշտոնում, ինչ կասեք այս մասին։ Այո, քննարկվել է ոչ միայն իմ թեկնածությունը որպես Խմբակցյան ղեկավարի, այլև քննարկվել են ազգային ժողովի նախագահի, փոխնախագահների եւ նաեւ հանձնաժողովների նախագահների թեկնածությունները։ Եվ մինչ այս պաշտոնական հայտարարությունը դեռ երբ լուրերի մակարդակում էր ձեր թեկնածությունը քննարկվում, այսպես հատ կային մարդիկ, ովքեր թերահավատ էին եւ այս կապակցության բացասական կարծիքներ եղան, ինչ կասեք, այդպիսի կարծիքներ եղան։ Բացասական կարծիքների վերաբերյալ իմ 88% խմբակցություն եւ դուք ղեկավարեք, մի քիչ թերահավատ էին։ Սա քաղաքական որոշում է եւ քաղաքական թիմի որոշումն է։ Առաջարկ որոշումների արդյունքում իջեցրած առաջարկը, որը խմբակցությունը ընդունեց բոլորի ընդ որում թեկնածությունները ընդունել է։ Սա իհարկե բարդ է, ես ես այդ համաձայն եմ, բայց բարդ է պետական համակարգում բոլոր սեկտորներում, բոլոր ոլորտներում, որևէ հեշտ բան չկա այս փուլում եւ հատկապես այն փուլում, երբ մանդատը իրականում իրացնելու եւ իրական գործունեություն ծավալելու փուլն է։ Այնպես որ որևէ տեղ հեշտ չի լինելու այդ թվում եւ խորհրդարանում, առավել եւս որ խորհրդարանական, այսպես ասած, առաջին անգամ խորհրդարանական որպես իշխանություն ներկայացված ընկնելու այսպես մեծ խմբակցությամբ։ Իսկ քանի որ 88 էլիեմ շեշտում, հա, մանդատ ունեցող խմբակցության ղեկավարը կին է լինելու, դա նաեւ կարող ենք ասել, որ կարծրատիպերի, հա, կոտրման տեսանկյունից են դրվել։ Ոչ, սա բնականոն գործընթաց է, քաղաքական թիմի առումով, որը մեկին գաղտնիք չի եղել, առավել եւս համամասնական ցուցակին ծանոթանալուց հետո, որ այնտեղ հստակ, այսպես ասած, քաղաքական առաջնահերթությունները ընդգծված են, նաեւ կին թեկնածուների առումով։ Ինչպես այն ժամանակ եմ ասել, հիմա էլ նորից կրկնում եմ, որ մշակույթն իմ մեջ է եւ անկախ նրանից, որտեղ ես կլինեմ, որ պետական կառույցում, եւ նե դա ինձ իմ միջից դուրս չի գալու։ Այնպես որ իսկ ինչ վերաբերում է ոլորտները փոփոխելուն, պետական ծառայությունը, պետական գործունեություն ծավալելիս բնականաբար պարբերաբար իհարկե ոլորտները փոխվում են եւ սա բնականոն է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ցուրտ է։ Դուք պան Հայրապետյան, դուք վերցնելու եք մանդատը պատգամավորի, թե ինքնա բացարկեք հայտնելու, խնդրում եմ այս մասին։ Այո, լինել եմ խորհրդարանում։ Ես չեմ լինելու Սփյուռքի նախարար։ Բայց լինելու ես։ Սփյուռքի նախարարության հարցը այսօր եւս վարչապետը Դիլիջանում իր տված մեկնաբանություններում նշեց, որ քննարկում է փակելու հարցը, բայց վերջնական որոշում դեռևս չկա։ Ես հիմա նման մեկնաբանություն չեմ տա, ես կասեմ, որ ինքս գլխավորելու եմ կրթության, մշակույթի եւ Սփյուռքի հանձնաժողովը խորհրդան։ Այսինքն, եթե ցույց տաք, այսինքն նաև իմ գործունեությունը այսպես թե այնպես, ինչպես նախկինում հայտարել եմ, ունենալու է ուղղակիորեն աղերսներ Սփյուռքի հետ քաղաքականության դրամշակման եւ արդեն օրենս դրական դաշտում։ Յոթ ամիս աշխատել եք Սփյուռքի նախարարության հետ, ինչ կասեք, ձեր կարծիքով անհրաժեշտ է Սփյուռքի նախարարությունը։ Ես բազմիցս անդրադարձել եմ այդ հարցին, նշել եմ, որ երկու ճանապարհ կա, որն էլ, ինչպես արդեն հայտնեցի, քննարկման սեղանին է դրված, կամ Սփյուռքի նախարարությունը պետք է ունենա լայն լիազորություններով գերատեսչություն լինի, կամ այն կլինի որևէ գերատեսչության կազմում, կամ փոխվարչապետի գրասենյակին կից որևէ ձևաչափով։ Այս պահին կոնկրետ մեկնաբանությունից զերծ կմնամ, որովհետև նշում եմ, որ դեռևս քննարկման փուլում են, ես չեմ շտապի,
որևէ կոնկրետ մեկնաբանություններ անել։ Շնորհակալություն։ Էդուարդ Աղաջանյան կառավարության աշխատակազմի ղեկավարը 3 մեծ զրույցում ասում էր, որ օրինակ 3 փող վարչապետը շռայլություն է, Սփյուռքի նախարարությունն էլ շռայլություն։ Եվ կադրային առումով ուզում եմ ձեր կարծիքը։ Հիմա նկատի ունենք, որ փող վարչապետերի մասով կրճատում կլինի, թե ոչ։ Ես օրինակը բերեցի, որ նախկին իշխանության օրը այդպիսի հաստիքներ կային եւ դա համարվել է շռայլություն արդեն ձեր կառավարության օրը, դրա համար եմ ասում, օրինակ դուք նախարարությունը համարում եք։ Դա ես կապված իմ կարծիքի, Սփյուռքի նախարարություն պետք է լինի, թե ոչ, ես իմ կարծիքը արդեն հայտնեցի։ Կներեք, մենք մի փոքր ուշ մտեցանք այս բանին ուղիղ եթերում, ենք խնդրեմ ձեր կարծիքը եւս մեկ անգամ ներկայացնել որպես Սփյուռքի նախարար, քանի որ քննարկում է Սփյուռքի նախարարությունը, այսպես ասած, կրճատելու հարցը։ Ես կրկնում եմ, կարող եմ միանշանակ ասել, որ ես այլևս չեմ լինելու Սփյուռքի նախարար, եւ այս փուլում քննարկվում է քաղաքական թիմի կողմից քննարկվում է Սփյուռքի նախարարություն լինել չլինելու հարցը, հետեւաբար եկեք ուղակի սպասենք։ Ես իմ կարծիքը հայտնել եմ, բազմիցս նշել եմ տարատեսակ ուրեմն հրապարակումներում, որ երկու ճանապարհ ունենք, կամ Սփյուռքի նախարարությունը տալիս ենք լայն լիազորություններ եւ այն ունենում է մեծ, շատ մեծ լծակներ, կամ Սփյուռքի նախարարությունը ուղակի կծում է որևէ գերատեսչության կամ որևէ այլ ձևաչափով կոմիտե, գործակալություն, այս պահին մանրամասները ես ինքս չեմ կարող ձեզ ներկայացնել քննարկման փուլում։ Իսկ դուք որպես նախարարի պաշտոնակատար ձեր մատնանշած ճանապարհների որի կողմնակիցն եք, լայն հնարավորություններ տալ, թե այնուամենայնիվ գցել որևէ։ Ես բազմիցս անդրադարձել եմ այդ հարցին, հիմա այլևս չեմ ցանկանում։ Եվ մեկ հստակեցում, այսինքն ձեզ տեսել են 7 օկտոբերին։ Որովհետև եթե հետևել եք մեր գործունեությանը, մենք մշակել ենք Սփյուռքի քաղաքականության ռազմավարության նոր հայեցակարգ։ Հետևաբար նաև կոչ կանեմ ուսումնասիրել այդ փաստաթուղթը, այնտեղ բոլոր հարցերի պատասխանները կան։ Եվ մի հստակեցում, այսինքն ձեզ տեսնում են 7-րդ գումարման ասեն ժողովը։ Այո, դուք կտեսնեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պիտի գնամ։ Սպասենք, տեսնենք, ի՞նչն է, իմանա։ Որ ավելի նաև շարունակում ենք մեր աշխատանքները Մարիոթ հյուրանոցի հարևանությամբ, այստեղ իմ քայլը դաշինքը նիստ էր հրավիրել, նիստն արդեն ավարտվել է, նիստում որոշվել է ազգային ժողովի նախագահի թեկնածուն, այդ պաշտոնում առաջադրվելու է Արադ Մրզյանի թեկնածությունը, փոխոսնակների պաշտոնում առաջադրվելու են Լենա Նազարյանի եւ Ալեն Սիմոնյանի թեկնածությունը, որոշվել է, որ խմբակցությունը ղեկավարելու է մշակույթի նախարարի պաշտոնակատար Լիլիթ Մակունցը։ Իսկ ավարտվել է եւ Միքայել Դաշինքի անդամները շարունակում են դքել, ահա տրանսպորտի եւ կապի նախարարը որոշում դեռ չկա։ Այսինքն չկա դեռ որոշում։ Դուք ինչով ա պայմանավորվում Արշակյան։ Ինչն է ինչ։ Մյուսների մասը որտեղ ընդհանրացակարգ կա։ Տեսեք, վերջնական որոշումը օրերս պարզ կլինի, կհայտարարվի դրա մասին։ Իսկ դուք ի՞նչ ցանկություն ունեք, մնալ գործադիրում, թե այնուամենայնիվ գնալ օրենսդիմման։ Մնալ գործադիրում։ Ինչու՞։ Որովհետև այդտեղ եմ ինձ պատկերացնում ավելի իմ ունեցած գիտելիքները փորձը կիրառելու իշխա Հայաստանի Հանրապետության։ Իսկ Նիկոլ Փաշինյանը համաձայն է, թե հետրորդի գործադիրը։ Դե հիմա նոր հարցը տվեցիք, ասացի, որ դեռ որոշված չի։ Համաձայնը համաձայն չեն, որոշման շրջանակներում ի հետ կգա։ Շատ լավ։ Ես շնորհակալ լավ եք շնորհակալ։ Ինչպես լսեցիք, տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարներ քիչ առաջ մեսեջ զրույցում նա ասաց, դեռ որոշում չկա, վերցնելու է մանդատը, թե ինքնաբացարկ է հայտնելու, բայց իր ցանկությունն է, որ շարունակի պաշտոնավարել այս պաշտոնում։
Ահա առաջին փոխվարչապետի պաշտոնակատար Արարատ Միրզոյանը։ Պարոն Միրզոյան, արդեն հայտարարվեց, որ քննարկվել է, որ ձեզ պետք է ներկայացնեն ազգային ժողովի նախագահի պաշտոնը, նախ ինչպես եք պատկերացնում օրենսդիր մարմնում ձեր գործնությունը եւ ցանկանում եք գործադիրից այսպես տեղափոխվել օրենսդիր եւ արդյոք սա նրա համար է արվում, որ առաջին փոխվարչապետի պաշտոնը կրճատվելու է։ Ոչ, դրա համար չի արվում վստահաբար։ Ես այդպիսի պնդում չարեցի։ Կարծում եմ առաջիկա այդ մասին խոսելու առիթ դեր կլինի, այդ թվում եւ պաշտոնապես ազգային ժողովի ամբիոնից առաջին նիստի ժամանակ։ Այս պահին ձեռք բերված համաձայնություններով, այո, իմ տեղնացումն է առաջադրվելու։ Կան անուններ եւ դա կապված է եւ նրա հետ, որ տարբեր անձինք գուցե օրենսդիրում շատ ավելի լուրջ աշխատանք ունենանելու եւ կապված է նաեւ չեմ թաքցնի կառավարության կառուցվածքում նախատեսվող փոփոխությունների հետ։ Իսկ պարոն Միրզյան, սա նաեւ ձեր ցանկությունն էր ամեն դեպքում, ձեր ցանկությունն էր լինել օրենսդիրում, թե ամեն դեպքում ցանկություն կա նաեւ գործադիրում մնալու։ Իմ ցանկությունն էր լինել օրենսդիրում։ Ես ասեցի, որ ինձ ցանկությունն էր նաև, հետևաբար ոչ թե համաձայնվել եմ, այլ խոսել ենք, քննարկում եղել է եւ այո, գիտակցումը կա, որ շատ ծանր աշխատանք է սպասվում, բայց կներեք, առաջին փոխվարչապետի աշխատանքն ամենևին թեթևներից չէր։ Պարոն Միրզյան, դուք հավանաբար ղեկավարելու եք մի խորհրդարան, որի մասին արդեն գնահատականներ կան, թե այս խորհրդարանում չկան ընդդիմադիրներ, կա իշխանություն եւ երկու ուժեր, որոնք աշխատված են քննադատելու արմատական լինելու, այդ ձեր կարծիքը, նաև ձեր թիմակիցներից կարծիքներ հնչեցին, որ կարող է այդ ընդդիմությունը ծնվել հենց իմ քայլը դաշինքից, ձեր իշխանությունից։ Այս մասին ինչ կասեք, ինչպիսի խորհրդարան է։ Ես համաձայն չեմ դիտարկման հետ, թե ընդդիմություն չկա, եւ համաձայն չեմ այն դիտարկման հետ, թե ընդդիմություն կա, որ դե յուրը ընդդիմություն է, բայց չգիտեմ ինչի, փաստացի կաշկանդված է լինելու զանազան հարցերով քննադատել կառավարությանը, եւ համաձայն չեմ դիտարկման հետ, թե ընդդիմություն ծնվելու է իմ քայլը դաշինքից, եթե այդ մտքի տակ նկատի առնվում, որ իմ քայլը դաշինքում ամենևին էլ բոլոր հարցերը այդպես ուղղահայաց կերպով չեն հրահանգվելու, դիրքորոշումը չի հրահանգվելու, այլ լինելու են մեծ քննարկումներ ներքին, ապա վստահաբար այո լինելու են եւ որոշումները կայացվելու են քննարկումների արդյունքում։ Պարոն Միրզյան, նաեւ տեսակետներ կային, որ շատ լինելու նաեւ այս խորհրդարանում երիտասարդները, նաեւ մարդիկ, որոնք որ փորձ չունեն քաղաքական ասպարեզում, ինչը կարող դժվար չի լինի ձեզ հետ աշխատել դեռևս ամփորձ։ Ես խնդրում եմ երիտասարդ եւ փորձի բացակայություն հասկացություններ իրար հետ չկապել, որովհետեւ բազմիցս ասել ենք, որ մենք տեսել ենք բազմաթիվ փորձառու սրիկաների, բազմաթիվ փորձառու ընտրակեղծարարների, օլիգարխների եւ այլն եւ այլ, հա, եւ խնդրում եմ նաեւ պնդում չանել, որ պատգամավորները, ովքեր իմ քայլը դաշինքով անցել են խորհրդարան, կապ չունեն քաղաքականության կամ քաղաքականության մեջ նորեկ են, որովհետեւ նրանց մեծ մասը սկսած ես օրինակ 2004-ից, մի ուրիշ 2004-ից, մի ուրիշ 2008-ից եւ այդպես շարունակ մասնակցել են տարբեր ընդդիմադիր շարժումների, քաղաքացիական շարժումների, քաղաքական շարժումների, պայքարել են մարդու իրավունքների եւ ժողովրդավարության համար Հայաստանում, եւ ի վերջո մի օր այդ բոլոր ջանքերը պսակվել են հաջողությամբ, եւ չի կարելի ընդհանրապես պնդել, թե այդ մարդիկ կապ չունեն քաղաքականության հետ։ Կապ չունեն, այսինքն այդ մարդիկ փորձ չունեն պաշտոնապես այնտեղ այդ օրը խորթանում այդ աթոռին նստելու, այո, իհարկե, բայց կարծում եմ մարդիկ տարբեր աշխատանքներ անում են կյանքում եւ անպայման չի, որ պիտի չհաջողեն կամ էլ իհարկե ընդունում եմ, անպայման չի, որ կհաջողեն որևէ նոր հաստիքում։ Պարոն Միրզյան, նախկին հետհեղափոխական կառավարությունը երբ ձևավորվում էր, գնահատականներ կային, որ այսինքն թերահավատ էին մարդիկ Նիկոլ Փաշինյանի թիմի նկատմամբ եւ բացասական գնահատականներ էին հնչում, այս անգամ արդեն ընտրված կառավարությունը ինչ սկզբունքով է ձևավորվելու, ինչ դասեր է քաղել օրինակ հետհեղափոխական
ժամանակաշրջան։ Տեսեք, նախ պետք է հասկանալ ինչքանով էին հիմնավոր եւ օբյեկտիվ հնչած քննադատությունները եւ ինչքանով էին պոպուլյար այդ քննադատությունները, որովհետեւ մենք ականատես եղանք բազմաթիվ դեպքերի, երբ որ միտումնավոր այս կամ այն շահը ներկայացնող մարդկանց խմբի կամ նույնիսկ լրատվամիջոցի կողմից ուղղորդվող քննադատություններ այս կամ այն անձի նկատմամբ, հա, եւ պետք է հասկանալ այդ քննադատությունը ինչքանով է հիմնավոր։ Երկրորդը, ես իսկապես համաձայն չեմ այդ դիտարկման հետ, որ կադրային քաղաքականության առումով վիճակը լավ չէ, որովհետև այս կառավարությունը ուներ մեկ առաքելություն՝ կայացնել ազատ եւ արժանապատիվ Հայաստանը, մեծ հաշվով ես այդպես եմ խտացրած ներկայացնում եւ ներկայացնում իրավիճակը, եւ այդ առումով այս գործող կառավարությունը միանշանակ իրականացրել է իր առաքելությունը, եւ արդեն հաջորդ կառավարության կամ հաջորդ փուլի համար, որ լինելու է բարեկեցիկ եւ երջանիկ Հայաստանի կառուցումը, եւ հաջորդ կառավարությունը վստահեմ ջանք չի խնայի այս նպատակյուղությամբ գնալու։ Իհարկե կլինեն սխալներ, իհարկե եղել են նաեւ սխալներ մեր կողմից, թերացումներ, բայց ռազմավարական առումով մեր կառավարությունը եւ ոչ մի անդամ մեր կառավարությունը չի շեղվել ասածս նպատակներից։ Նիկոլ Փաշինյանը մինչ ընտրությունները խոսում էր բարիկադները քանդելու մասին, դա ենթադրում էր գուցե նշանակումներ նախկին իշխանությունից, այս անգամ հնարավոր է գործադիրում հայտնվել մարդիկ, որոնք նախկին իշխանությունից են։ Առաջարկում եմ մի փոքր համբերել եւ բոլոր հարցերի պատասխանները կստանանք, կարծում եմ։ Առաջարկում եմ մի փոքր համբերել եւ դեր ստանալ բոլոր հարցերի պատասխանները։ Ձեորված չի, ես հիմա դեռ չեմ կարող ասել, չէ՞։ Կառավարությունը ձեորված չի, երբ որ հստակ կլինի, կիմաց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ազատությունը շարունակում է աշխատանքները ուղիղ հերարձակմամբ։ Մենք գտնվում ենք Մարիոտի հարևանությամբ, այստեղ իմ քայլեդաշի ինքը նիստ էր հրավիրել, նիստն արդեն ավարտվել է, նիստում քննարկվել է առաջադրել ազգային ժողովի նախագահի պաշտոնում Արադ Միրզոյանի թեկնածությունը, ինչպես տեսակ, դա դեռ նրա թեկնածությունը դեռ պետք է ազգային ժողովում ներկայացվի, ընտրություն լինի, այդ կապակցությամբ, ինչպես եւ լսեցիք, Արադ Միրզոյանը պատրաստ է տեղափոխվել օրենսդիր գործունեության։ Փոխոսնակների թեկնածուներն են Լենա Նազարյանը եւ Ալեն Սիմոնյանը։ Ահա այստեղ է մյուս փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, փորձենք հասկանալ նա տեղափոխվելու է օրենսդիր թե ոչ։ Այսօր քննարկում ենք իմ քայլեդաշինքի խմբակցության ֆորմատով եւ խմբակցությանը վերաբերող հարցեր։ Քննարկվել է, ենթադրում եմ արդեն տեղյակեք, ազգային ժողովի նախագահի, փոխնախագահների, իմ քայլեդաշինքի խմբակցության ղեկավարի, ինչպես նաեւ ազգային ժողովի նախագահների հարցերը, գործադիրին վերաբերող հարցեր այսօր չի քննարկվում։ Բայց դուք ցած ո՞ր տեղ եք տեսնում ձեր ցանկությունը։ Իմ ցանկություններով երևի թե ցանկանամ չկիսվել դեռևս։ Պարոն Ավինյան, կարող ենք ասել, որ վերանշանակվեք փոխարշապետի պաշտոնը չեք տեղափոխվելու օրենսդիր գործունեության։ Կարող ենք ասել, որ շատ շուտով այդ ամենի մասին կխոսենք։ Պարոն Ավինյան, տեսանյութ հրապարակվեց երեք, որտեղ քայլարշավի ժամանակ դու Քարայի Քարությունյանը, Նիկոլ Փաշինյանի հետ խոսում եք Արշակ Կարապետյանի մասին։ Կմեկնաբանեք, ինչ է դա արդյոք ձեր սրտով չի առհասարակ Արշակ Կարապետյանի նշանակում, կարող եք այդպես ասել։ Գիտեք, տարբեր ժամանակահատվածներում, տարբեր տեղեկատվության տիրապետելու դեպքում կարելող են արվել տարբեր մեկնաբանություններ, եւ հետեւապես այն ժամանակվա մեկնաբանությունները եւ այն ժամանակվա մեր տիրապետած ինֆորմացիան, դա այն ինֆորմացիաներ, փաստացի ինչ որ շրջանառվում էր մամուլում, ես անկեղծ ասած որևէ հետագա մանրամասներից տեղյակ չեմ, բայց ենթադրում եմ, որ վարչապետը հետագա որոշակի տվյալներ ունի այդ դեպքերի հետ կապված եւ կայացրել է իր որոշումը։ Անկամ դուք ձեր կարծիքը փոխել եք Արշակ Կարապետյանի մասին։ Ես Արշակ Կարապետյանի մասին կարծիք չեմ ունեցել, որպեսզի փոխեմ այն։ Շնորհակալություն։